Bárem se zbáre kamner, je terum noriz gadik šóna. Bárem Benu, kó is gúr? Váte sa lej marm na vačari teja večar. Aj, nandak. Ale žóra buď jasaram kálek čas teda zbere, keli? A Benu, a tu gíde smrtá se kusit se to meka gálu ja? Ova gálu hor? Meka achter. A et meko ova? Ara meka. A meko ova? Debil, žáma taser kusit se to, žáma meka gálu ja. Ale čo apušes tu Tomasik? Sa ti len din pental din te apušem. Láv tárgi ásten karas. Ես մեկ փողոցով անցնելու ցալում տենը մանգել է լուսամուտի մոտ կայնած ծխումը կնիկնել ընդ երկում իր համար։ Ասում ապե բայց խեսս լուսամուտիս կայնը տխուր, ալ ասում ցավը տանեմ, ինա դուստե եմ կայնը, որ հարևանները տենան ու ջոգեն, որ ես իրան ընդ չեմ տանջում, էդ իշ ծենակցի արա։ Երկու ընկերուի խոսում են, ես մեկն ասում աղջիկը պատմի տենամ այդ մարդը քեզնից խի բաժանվեց։ Ասում է դեկը հիշես աչքերը լավ չէր տենում, տարանք հիվանդանոց բուժեցինք ու այդ օրվանից բաժանվեց ինձանից։ Ես ընկերը ընկերոջը ձենը տալի, արա վեր կաց, արա հելի բուձելնիկը զանգում է, ես ընկերը աչքերը բացում ասում է, ապեր վեգալ ասա ես իրան հետո կզանգեմ։ Եկե տենում անգերը ոպշում կնգայ տեթում, ասում արա հետ ուր ես հետում, ասում է կնգասը տեթում եմ սաունա, ար ասում է կայնի ես է գամ էլի, ար ասում է բատ ես ասում եմ կնգասը տեթում եմ սաունա, դու ասում ես ես է գամ, ար ասում է աղպելանիս պլավկյով գլողնամ։ Ես ընգերը ընգերոջը տենում ասում է, արա աղպեր ես քանի տարի ամուսնացած եք, բայց հելը միջև մի կնգը ձեռը բռնած ես քայլում ես, մեծ իշ մոմեն դա, ար ասում այդ ցավը տանեմ, որ ձեռը բաս թողեմ խանութ ա մտնելու։ Ես ընգերը հետում անգերոշ տուն, ոպշում նստած եմ մեկը գորում, ես ընգերը ասում աղջի մոծակ նատ կովեր իր։ Ես ընգերը ասում արա կնգը թես ասում մոծակ, որ ասում այդ ցավը տանեմ, բա ինչ անեմ, սաղորը համարուն ասա խմում համելական ջիստեք տստզում ա, քիչ եմ ունում էտ ծապտամ սապկի պրծում եմ։ Ես ընգերը գալիս անգերոշ տուն, ասում աղտը խես լոմկա որ, որ ասում այդ ցավը տանեմ, որ այս հարևաններս ոնց որ աննորմալ ըննեն, արա ասում խի։ Մարը գիշերվա երկուսն է, հա պատը թղկսնում են, հա պատը թղկսնում են, ասում էլ լավը գոնե քնար չէ, իմը մեր դհոլ էի խփում։ Ես երկու ընկերուի խոսում են, ես մեկը մեկին ասում է, աղջի ես մարդս լրիվ խելքը գցել է, ասում է խի, ասում է ուզում եմ սիրած պահեմ, ասում է բանդե ինչ ասիր, ասում է ասի խի մենք այդքան փող ունենք, որ տանես կսես այդ լրբիկ համակին, հենա ավել լավը ես սիրած պահեմ, ավել երկու կոպեկը հո ջեբներս չի ծակի։ Երկու ընկեր են ըլնում, ես մեկի մազերը թափած ալնում, էլի քյաչալ ալնում, ոպշում, ես մի ընկերոջ աշքերը սառմը, ոպշում, սրա քյաչալին նայելուս մեկ էլ ասում է, արա գագո, աշքերս գլխիտ վրա սառել են, աշքիս մազերըդ գան, արա։ Ես ընկեր ընկերոջ ասում, արա ինչ գործ ես, որ ասում է դե երաժիշտ եմ աղբեր, ասում է ինչ ես նվագում, ասում է դե ջութակ, դհոլ, կլարնետ, ասում ամեն ինչ նվագում եմ, ասում է դաշնամ ուրել ես կարում նվագես, ասում աղբեր հատի կարում նվագեմ, պրոստետի թևիս տակ տեղ չի անում։ Ես ընկերը ընկերոջ ասում, արա այդ ցավը տանեմ, կնգանից այդ բաժանվար հասկացանք, ասում էլ ես երկրագնդի վրա էլ մարդ չկար, պտի գնայր քենութ էդ պսակվեր, կնգատ քրոջ էդ ամուսնանում, արա ասում է ցավը տանեմ, ստեմ էդ ներպություն կասում, է ինչ ներպություն, մը զոգանչս, արտակարգ կնիկը, պրոստը զոգանչս չէի ուզում փոխած լնեի։ Բենո, հենը մնը դպվյուտ։ Անասում, մի խոսքով էսքանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք։ Հաջողություն, մինչ վաղը։